Առանց գլյուտենի եւ առանց ցորենի եկեք հասկանանք այդ պիտակների տարբերությունը։ Նախ նշեմ, որ ցորենը հացահատիկ է, իսկ գլյուտենը սպիտակուց։ Ցորենը պարունակում է գլյուտեն, բայց գլյուտենի ծառ պարունակում է նաեւ այլ սպիտակուցներ։ Եթե ապրանքանիշը ունի առանց գլյուտենի պիտակ, ապա դա նշանակում է, որ այդ մթերքում չկա գլյուտեն սպիտակուցը, բայց դա չի նշանակում, որ այնտեղ ցորենային ոչինչ չկա, քանի որ ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ շատ արտադրողներ օգտագործում են գլյուտենազերծված ցորենի օսլա կամ տարեկանի ածիկ եւ այլն։ Իսկ ինչ է նշանակում առանց ցորենի։ Առանց ցորենի նշանակում է, որ տվյալ ապրանքանիշում չկա ցորենային ոչինչ, բայց դա էլ իր հերթին չի ապահովում, որ այն ամբողջովին առանց գլյուտենի է, որովհետև գլյուտեն պարունակում են նաև այլ ցորենազգիներ՝ գարին, տարեկանը եւ այլն։ Ամփոփելով կարող եմ ասել, որ առանց ցորենի պիտակը նախատեսված է ցորենից ալերգիա ունեցող անձանց համար, իսկ առանց գլյուտենի պիտակը նախատեսված է ցելիակիա կամ գլյուտենի անտանելիություն ունեցող անձանց համար։ Եթե դուք ունեք այդ խնդիրները, անպայման ստուգեք բաղադրիչները, պիտակները, կրկնակի համեմատություններ կատարեք, նոր գնեք ըստ ձեր առողջական խնդրի։ Այսօր այսքանը, ներքևում գրեք ձեր հարցերը, առողջ եղեք, կհանդիպենք։